Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հունիսի 26-ին Արեմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ տեղի ունենա քիդաժողով։ Ամերիկա Միացյալ Նահանգները պատրաստ է Հայաստանին աջակցելու բարձր տեխնոլոգիական ոլորտի ձեռնարկություններու էկոհամագարկը ստեղծելու հարցով։ Պատրաստված զինվորը փրկված կյանք է Լևոն Մհլամյան։ Բռնազավթված Արեմտյան Հայաստանի մեջ ապրելու համար քաջություն է պետք։ Պուտինը Ռուսաստանի Իշխանության ներդրումը որոշիչ անվանաձել Լեռնային Ղարաբաղի ղեկավարման գործընթացին։ Եվրամիության անդամ երկիրներու արտաքին գործոց նախարարները հունիսի 25-ին կժամանեն Հայաստան։ Արեմտյան Հայաստանի մշակութային ժառանգության քարտեզեն Էվերեգի հայկական դպրոցները 19-րդ տարին։ Սույն թվականի հունիսի 26-ին ժամը 1-ին Արեմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ Ակատանքեղոսի 2/2 դեղի ունենա քիդաժողով Արեմտյան Հայաստանի Հանրապետության կողմէ Սևրի Թաշնաքիրի վավերացման 5-րդ տարելիցը խորաքիրով։ Մուտքը ազատ է։ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի պաշտոնակատար Հայկ Չոբանյանը հունիսի 22-ին ընդունել է Հայաստանի Հանրապետության մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգներու արտակարգ և լիազոր թեսպան Լին Թրեյսի գլխավորած պատվիրակությանը։ Ինչպես տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության լրատվական ծառայութենեն, նախարարի պաշտոնակատարը նշած է, որ այս հանդիպումը հարմար առիթ է վերսկսելու Հայաստանի մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու թեսպանության և բարձր տեխնոլոգիաներու արդյունաբերության նախարարության միջև համակորձակցությունը։ Ըստ աղբյուրի, նախարարի պաշտոնակատարը թեսպանին ներկայացուցած է արդյունաբերական քաղաքի նախագիծը, անդրադարձել է ինժեներական քաղաքի ծրագիրին և հրավիրած է թեսպանին մոտաբակային համատեղ այց իրականացնել այնտեղ։ Թեսպանը հայտնած է, որ Ամերիկա Միացյալ Նահանգները պատրաստակամ է աջակցելու Հայաստանին բարձր տեխնոլոգիական ոլորտի ձեռնարկություններու էկոհամագարկը ստեղծելու, ոլորտի վերաբերյալ խորհրդատվություն և աջակցություն դրամատրելու հարցերուն։ Հանդիպման ընթացքին նախարարի պաշտոնակատարու թեսպան անդրադարձել են համատեղ իրականացվող տեխնոգրթական ծրագիրներուն, գիպերանվտանգության, արհեստական բանականության, ինչպես նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող շարք այլ հարցերու։ Մասնակցությամբ հոգեբան և զինվորական Լևոն Մհլամյանը Հայաստան վերադարձել է Արցախյան վերջին պատերազմի ժամանակ, դեղբույն զինվորականներուն օգնելու և մարտական առաջադրանքներ կատարելու համար։ Անգարևորելով յոգայի և հոգեբանության թերը ռազմարվեստին, կնշե, որ անոնք օգնեն զինվորին լալ պատրաստված ոչ միայն ֆիզիկապես, այլև նաև հոգեպես։ Այն փաստողնումները, որոնք ան նկատել է Արցախյան պատերազմի ժամանակ, այսօր կլրացնե առաջին փուժողության և ֆիզիկական պատրաստության դասընթացներու միջոցով, ցույց տալով այն հնարավոր դարբերակները, որոնք օգտագործելով կարող են ռազմիտաշտի մեջ կյանքեր փրկել։ Թուրքիան առանց չափազանցության երգիր մնե, որ դեղորակարգերը շատ արագ ձևով կփոխվին։ Թուրքիայի լուսավոր հայացքներ ունեցողի քաղաքացիները արդեն այդ տեսակետ ունին։ Օրակարգ սահմանող Ալի Ջենգիս խաղերը արգայ են Թուրքիայի հիմնադրվել իվեր։ Արդարություն և զարգացում ԱԿՊ կուսակցությունը նույնպես կսպավի այս տարօրինակ խաղով, հիմնադրվել է ետ և իշխանության քալեի վեր։ Ինչպես Արդարություն և զարգացում կուսակցությունը ստեղծել է մեծ մերձավոր արևելքի BOP նախագիծի համար, որը ամերիկա-իսրայելյան նախագիծ է։ Ազնիմ Ամեդագան Նեջմեդդին Էրդողանը չէր ընդունած նման նախագիծ։ Ցածրակ Էրդողանը նետվեցավ, թե այս նախագիծը խայդարակ վտանգի տակ դնելով Թուրքիայի ժողովուրդներուն, այդ թվին Արեմտյան Հայաստանին և Քրդստանին։ Անոր Սուրիայի ումայական մզգիթին մեջ աղոթելու երազանքը, որով սկսեցավ անոր նեոոսմանիստական նոր իսլամիստական կաղապարները, հասերեն գետիմը, որտեղ Էրդողանին գտադեն միջազգային քրեական դատարանին մեջ, նույն ամփոփությամբ հասանելի է մեր կայքին։ Ռուսաստանի ներդրումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության ղեկավարման կորձին որոշիչ էր։ Հայտնած է Ռուսաստանի Իշխանության նախագահ Վլադիմիր Պուտինը կփոխանցի դասը։ Ռուսաստանի որոշիչ ներդրումը հակամարտությունը Լեռնային Ղարաբաղի մեջ դադարեց ասաց Եբեդության ղեկավարը հունիսի 23-ին Քրեմլի գայքին հրապարակած միջազգային անվտանգության հարցերով Մոսկվայի 9-րդ համաժողովի մասնակիցներուն և հյուրերուն ուղված տեսաուղերձին։ Պուտինը նշած է, որ ռուս խաղաբանները հուսալիորեն երաշխավորած են խաղաղություն ու անվտանգությունը տարածաշրջանի մեջ։ Հնարավորինս կգադարեմ մարդասիրական իրավիճակի բարելավման տարածքներու ականազերծման և սոցիալական ենթակառուցվածքներու վերականգնման համար։ Դարաձաշրջանային այցի շրջանակներուն Ռումինիայի արդաքին գործոց նախարարության ղեկավար Բոգդան Աուրեսկուն, Լիտվայի արդաքին գործոց նախարարության ղեկավար Գաբրիլեյուս Լանդսբերգիսը, Ավստրիայի եվրոպական և միջազգային հարցերով դաշնային նախարար Ալեքսանդր Շալենբերգը, ինչպես նաև ԵԱՀԳ հարցերով ղարավարող դնորեն Միխայիլ Չիբերտը և Կովկասի և Վրաստանի մեջ ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Դոյվո Գլարը հունիսի 25-ին կժամանեն Հայաստան։ Նշյալ այցը լիազորված է արդաքին գործերու և անվտանգության քաղաքականության հարցերով Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Պորելի կողմէ։
Եվ նպատակունի վերահաստատելու դարաձաշրջանի մեջ գայունության հաստատումը խթանելու Եվրամիության պատրաստակամությունը։ Մեր պատմութենեն մեզի հայտնի է, որ հայ ժողովուրդը ասկմեն է, որ իր ողջ քոյության ընթացքին արժևորած է գրթությունը, գիտությունը եւ մշակույթը։ Անտիկ ժամանակներեն մինչեւ այսօր այդ ապացուցող բազմաթիվ կդածոններ եւ փաստեր կան, որոնց մեկը Էվերեկ բնակավայրն է, որը գտնվի Արեմադյան Հայաստանի Գեսարյա նահանգին մեջ։ Այստեղ 1840-ականներուն ուսուցիչները գտասավանդեն փոքր դպրոցներու եւ եկեղեցի սենյակներուն մեջ։ 1864 թվականին հայտնված է դպրոցի շենք կառուցելու գաղափարը։ 1870 թվականին Կոստանդուպոլիսի Չաթալհանի մեջ աշխատող Էվերեկցի հայ կորձարարները Կոստանդուպոլիսեն Վրամշաբու հանունով երիտասարդ ուսուցիչին կորձուղաձեն Էվերեկ, չնայած Վրամշաբուհը որպես ուսուցիչ կարճ պաշտոնավարեց, Էվերեկի պատմության մեջ այն դարձավ շրջադարձային գետ։ 1872-1873 թվականներուն արական եւ իգական երկու հայկական դպրոցի մեջ գաջախեր 300 աշակերտ։ Ուսման համար արդ երգիր մեկնած Փարսեղ Վարդուգյանը ավարտելով Օքսֆորդի համալսարանը 1875 թվականին գվերաթարնա ծննդավայր Էվերեկ եւ գսկսի դասավանդել այս դպրոցներուն մեջ։ Վարդուգյանը գանթիսանա ժամանակագից կրթության օգտին։ Ժամանակի ընթացքին հայկական դպրոցի մեջ տարբեր ուսուցիչներ աշխատեցան որպես տնորեն։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքին։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Հասմիկ Բաղդասարյանի կատարողությամբ Թուլուխանյան Ծիրանի ձառը ստեղծագործությունը։ Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։